Հազգային ժողովի նախագահը ավելի քան 3 ժամ առաջ հայտարարեց, որ 9:30-ից հետո սկսելու է նիստը եւ ընդդիմությունը կրկին չկա։ Եվ ես սա կարծում եմ սա լավագույն ապացույցն է, որ այն հայտարարությունները, որ արվում էին 3 ժամ առաջ, առայն որ ընդդիմությունը այստեղ չի, որովհետեւ իրենց ուշեն զգուշացրել, ընդամենը շոու էր, ընդ որում ոչ թե անմեղ շոու էր, այլ շատ ծանր վիճակում, շատ կարևոր վիճակում, արտակարգ դրության պայմաններում մանիպուլյացիա էր։ Այսինքն ունենք մի հատ իրավիճակ, երբ որ կա հստակ խնդիր, որը կապված է մարդկանց կյանքերի հետ։ Պարետատունը առաջարկում է մեզ իրենց հնարավորություն տալ, ներդնել մի մեխանիզմ, որը կարող է նպաստել նրան, որ փրկվեն մարդկային կյանքեր։ Ինչ է անում այս պայմաններում ընդդիմությունը։ Նախ, եկեք հետ գնանք վերջին 2 օրվա իրադարձություններին։ Նախ, շատ ցածր մանիպուլյացիաներով ստեղծում են տպավորություն, որ նախագիծը գաղտնալսման մասին է։ Ուզում եմ ևս մեկ անգամ կրկնել, սիրելի ժողովուրդ, նախագիծը գաղտնալսումներ չի ենթադրում։ Բացի դրանից, նախագծով ենթադրվող միջոցառումները կիրառել են միայն համաճարակի հիմքով առաջացած արտակարգ իրավիճակի հիմքով հայտարված արտակարգ դրության ժամանակ։ Այսինքն, եթե 10 օրից արտակարգ դրությունը կամ, չգիտեմ, 20 օրից կապ չունի, վերացվի, նախագծով նախատեսված որևէ միջոցառում չի իրականացվելու։ Այսինքն, նախ ընդդիմությունը մանիպուլյացիա է ենթարկում սա, եւ մի իրավիճակում, երբ որ շատ կարեւոր է, որ ամբողջ հանրությունը լինի միմյանց հանդեպ հոգատար, որ ամբողջ հանրությունը վստահ լինի, որ պարետատունը կամ համապատասխան գերատեսչությունները ամեն ինչ անում են բաց եւ ազնվոր են, եւ նրանց գործողությունները միտված են համաճարակի տարածման կորը տափակացնելուն, ստեղծում են անվստահություն։ Եվ միակ բացատրությունը սրա, որ ես կարող եմ մտածել, նրանք այս անվստահությունը ստեղծում են հույս ունենալով, որ անվստահությունը կառավարության կամ մեծամասնության հանդեպ պետք է նշանակի վստահություն իրենց հանդեպ։ Ես վստահ եմ, որ այդպես չի լինելու։ Եվ ես գուցե որպես պատգամավոր մոռանամ Լուսավոր Հայաստան եւ Բարգավաճ Հայաստան կուսակցությունների այսօրվա պահվածքը, բայց որպես քաղաքացի ես երբեք դա չեմ մոռանալու, որովհետեւ սա շատ անլուրջ եւ անպատասխանատու պահվածք է։ Վերջում ուզում եմ կրկնել, որովհետեւ ես տեսնում եմ, որ այս մանիպուլյացիաները որոշ արդյունքներ տվել են սոցիալական ցանցերում, համատարածք քննարկում է գաղտնալսում։ Ժողովուրդ ջան, գաղտնալսում չի լինելու, գաղտնալսում չի ենթադրվում, ձեր հեռախոսազանգերի բովանդակությունը ոչ ոքի հասանելի չի դառնալու, ձեր SMS-ների բովանդակությունը ոչ ոքի հասանելի չի դառնալու, սա չի կրելու շարունակական բնույթ, սա արվում է միայն համաճարակի պայմաններում, արտակարգ դրության պայմաններում։ Եվ ևս մեկ բան ասեմ, եկեք գնանք սրիկայության կանխարգելով, ենթադրենք կառավարությունում բոլորը սրիկաներ են, ազգային ժողովում մեծամասնությունը բոլորը սրիկաներ են, բացի Սասուն Միքայելյանից, որը կարող է տրամաբանական պատճառ լինել մեզ համար ուզենալ 20 օրով մարդկանց զանգերը ֆիքսելու, այսինքն զանգի փաստը ոչ թե բովանդակություն, զանգերը ֆիքսելու միջոցով ինչ պետք է ստանանք մենք դրանով։ Եթե մենք լինեինք, ասենք, բռնապետական պետություն, գուցե ինչ-որ իմաստ լիներ, ասենք, չգիտեմ, վաղուցվանից մտածած լինեինք, որ, չգիտեմ, Գևոր Գորգիսյանը մեծ վտանգ է այս իշխանության համար։ Բայց այդպես չի, ժողովուրդ ջան, այսօր վերջին հանրապետական թափթփուկից բռնած մինչև Գևոր Գորգիսյան ազատ խոսում են, գնում են, գրում են, ինչ ուզում անում են։ Ուրեմն, այսինքն, այս պայմաններում մենք մնացել ենք այս բանի հույսին։ Առողջություն եմ մաղթում բոլորին։ Պաշտպանության նախարար, հետո ասում են, ինչ որ ռուսները դա ամրոց են տվել, բան, բայց մոռանում ենք, որ մենք Հայաստանի Հանրապետությունն ենք, Ռուսաստանի Դաշնությունը չենք, ու հեսա Պապիկյանի
պաշտպանության նախարար նշանակելու կապակցությամբ ես այն Ռուսաստանում մենք շուրտված հայեր ունենք, են Սիմոնյան, Միմոնյան, հա տեսա քիչ բունտ էր անելու, սկսելու են խոսալ, որ այն Ջահել Վախթվան նկարներից են սկսելու գցել, ոնց որ Ջահել Վախթվան նկարներում սաղաս նենց հրաշալի էինք դուրս եկել, հիմա էլ այդ տղու նկարներն են գցում տեսի մինչեր անում, մի խոսքով, բայց ավելի լուրջ բաներից եկեք խոսանք. Հիմա նայեք, Պապիկյանին նշանակեցին, շատ լավ է, շատ ուժեղ քայլ է, բայց մենակ Պապիկյանով չի, մի ծաղկով գարուն չի գալի, ու մի քանի ժամ առաջ մի հատ շատ բոլորս կողմից շատ սիրված մարդու էի խոսում, ինքը շատ մի հատ լավ օրինակ բերեց, ասում է, որ մի բաժակ մերոնը վերցնես, լցնես մի տոննա նեխարջերի մեջ, այդ մերոնը ոչ մի բան չի կարող անի. Ուրեմն Պապիկյանի նշանակվելը պետք է լինի սկիզբը, հիմա այն Արտակ Դավթյան փդած գեներալն է պետք է ռադանան ընդեից, մի քանի հատ վարչության պետ էր կան, այդ կադրային վարչության պետ, մի խոսքով դրանց սաղին պետք է հանեն միանգամից, բոլորին պետք է փոխեն, ու այդ ժամանակ պաշտպանության նախարարությունը արդեն կսկսի շնչելը. Այս է առաջին թեման. Երկրորդ թեման այդ Վայնասունը, որ կապվել է դիրքերի կամ հետ քաշվելու, հետ չքաշվելու վերաբերյալ, համաձայն եմ, շատ վատ բան է եղել, շատ ահավոր բան է արվում, շատ ահավոր բան է կատարվում, բայց եկեք ոչ թե հետևանքները նայենք, այլ պատճառները նայենք. Ինչի պետք է առաջ չգան, որ ինչի հաշվին պետք է առաջ չգան, պետք է առաջ չգան մեր պարակման հաշվին, թե որ մենք սաղ օրը առավոտից երիկուն իրար քլնգելով ու աթոռի կրև ենք անում դրա համար, տես չի լինում. Եթե մարդիկ կան, որ մտածում են մենք զենք չունենք, կամ մեզ չունենք, կամ են չունենք, դրա համար կրև չենք տալիս, չարաչար սխալվում ենք, մենք մեր պատմության ընթացքում շատ մեծ օրինակներ բերենք, որ օրինակներ ունենք, որ համարյա զրոյական մակարդակում նենց հերոսական ճակատամարտեր ենք տվել, որ ոչ թե Ադրբեջանի նման տուֆտա երկիր, այլ Թուրքիա ու Եսիմ, ովքեր են եկել ու հետ դարձել. Միասնականություն են, որ վիդեոների մեջ ասում են, որ մի օր կզարտեն, կտենանք պետություն չունենք, այ դրա մասին եմ խոսում. Միասնականություն պետք լինի, հիմա էլ նայում եմ այդ վիդեոների տակ էլ առանց դեմքով, իրանք իրանց դեմքից զզված, ինձ դուք էսքի չեք կարում ձեր դեմքը դնեք ձեր սայթերի մեջ, որովհետև գիտեք, որ ձեր դեմքը դրեցիք կես ժամ հետո կամ գլուխները ջարդելու են, կամ էլ այնքան բան են ձեր վրով ասելու, որ պոշները խուզած փախնելու եք, մտնեք ծակը, դուք մտնում եք տենց հիմարություններ եք դուս տալիս, մտածում եք ով ձեզի շանտեղ դնում ընդհանրապես, այ ֆեյքեր, այ ֆեյքացին երևույթներ, ձեզ ով ապշե շանտեղ դնում, ձեր ասածով ապշե ումա հետաքրքրում, կամ մետ պդածին